Բարև Շանթի եթերում լրատվության ժամը այսօր հուլիսի 21-ն է, օրը երեքշաբթի, կարևորի մասին նախամ։ Հայ-ադրբեջանական սահմանին գիշերը համեմատաբար խաղաղ է անցել, հայկական կողմը պատասխանում է միայն թիրախավորված կրակոցներին։ Հայկական զինուժի առավելության անհերքելի ապացույցները պաշտպանության նախարարությունը լրագրողներին ներկայացրել է խփված ադրբեջանական անօդաչու թռչող սարքերը։ Զենքով և թմրանյութով հատել է Հայաստանի սահմանը, Սյունիքի մարզում ոստիկանները Իրանի ադրբեջանցի քաղաքացու են վնասազերծել։ Կորոնավիրուսի դեպքերի թիվը գերազանցել է 35,000-ը, վերջին օրվա ընթացքում 18 հիվանդ է մահացել։ Մշտադիտարկումներ բենզալցակայաններում, գազալցակայաններում ու տեքստիլ ընկերություններում, այսօր Գյումրիում ստուգումներ են անցկացրել 5 տեսչական մարմինների ներկայացուցիչները։ Փոքր բեմ հետաքրքիր լուծումներով նոր գաղափարներ ու դերասանական մտորումներ ժամանակին համահունչ, Գյումրիում բացվում է 3-րդ թատրոնը։ Պաշտպանության նախարարությունը լրագրողներին է ցուցադրել հայ-ադրբեջանական սահմանի 6-օրյա մարտերի ժամանակ ոչնչացված ադրբեջանական անօդաչու թռչող սարքերի մնացորդները։ Հուլիսի 12-ից 17-ն ընթացած մարտերի ժամանակ հայկական հակաօդային պաշտպանությունը չեզոքացրել է անօդաչու 14 սարք, 10 հարվածային, 4 հետախուզական։ Դրանց թվում է եղել նաև իսրայելական արտադրության Hermes 900 մարտավարական հետախուզական անօդաչու սարք։ Այն երկու ուրեմն հետախուզական օրբայտեր 3 անօդաչու թռչող սարքավորումներն են, որոնք իրենց Իրանը ամբողջովին կորպուսը պատրաստվել է Ադրբեջանի Հանրապետության գործարանում, իսկ էլեկտրոնային մասը ամբողջովին ուրեմն դա իսրայելական արտադրության է։ Այս առաջին շարքում ամբողջովին ուրեմն հարվածային ԱԹՍ-ներն են, այստեղ սա շարժիչներից երևում է սա բոլորը ուրեմն հարրոպ հարվածային ուրեմն անօդաչու թռչող սարքավորումներն են։ Այս հատվածում հեռակառավարող Skype տիպի հեռակառավարող հրթիռներն են, որոնք Ադրբեջանի Հանրապետությունը կիրառել է մեր զորքերի դեմ, որ ամբողջ իր ծրագրավորման էլեկտրոնիկան ամբողջովին իսրայելական արտադրություն է, հիմնականում ուրեմն Elbit System ընկերությանն է, Aerostar ընկերությանն է, որ անմիջապես համագործակցության մեջ են գտնում Ադրբեջանի ռազմաարդյունաբերության հետ։ Իրենք ված չեն կառավարում, իրենք շատ նորմալ կառավարում են, որտեղ բավականին լուրջ ծրագրավորված զենք է, նա ամբողջովին կարող է ուրեմն ծրագրավորած ավտոմատ ռեժիմ կատարել իր խնդիրները, իրենք խոցվել են մեր հակաօդային պաշտպանության ուրեմն զորքերի հմտության շնորհիվ։ Հայ-ադրբեջանական սահմանին գիշերը հարաբերական անդոր է պահպանվել։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հայտնում է, որ հակառակորդը սահմանի առանձին հատվածներում հրաձգային զինատեսակներից խախտել է կրակի դադարեցման ռեժիմը 17 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով շուրջ 183 կրակոց։ Ըստ խոսնակի, Հայաստանի զինված ուժերը պահպանում են զսպվածություն և արձագանքում են միայն մեր դիրքերը թիրախավորող կրակին։ Չորեքշաբթի հակառակորդի անօդաչու թռչող սարքը խոցել էր Բերդի փրկարար ջոկատին պատկանող շտապօգնության ավտոմեքենան։ Անձնակազմը հրաշքով ողջ էր մնացել։ Մեքենան սպասարկում էր սահմանապահ գյուղերին։ Վարչապետ Փաշինյանը տեղեկացրել է, որ Բերդի փրկարարները նոր մեքենա են ստացել, ևս մեկ մեքենա ձեռք է բերվել նոյեմբերյանի փրկարարների համար։ Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսեթը թվիթերյան գրառում է արել ադրբեջանական ագրեսիայի առնչությամբ։ Գրառման մեջ մասնավորապես նշվում է. «Մենք հայ համայնքի կողքին ենք, ընդդեմ բռնության և կոչ ենք անում Ադրբեջանին վերջ տալ սադրիչ և վտանգավոր սպառնալիքներին Հայաստանի ատոմակայանին հարվածելու վերաբերյալ։ Երկխոսությունն ու դիվանագիտությունը տարածաշրջանում խաղաղության և անվտանգության հասնելու միակ ուղին են»։ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը հայտարարել է Իգործ ծրագրի մեկնարկի մասին, որը երկրի պատմության մեջ առաջին նմանատիպ ծրագիրն է։ Աշխարհի լավագույն համալսարանները ավարտած 100 սփյուռքահայ մասնագետներ սեպտեմբերից կվերադառնան հայրենիք և կմասնակցեն պետական կառավարմանը, նրանք կաշխատեն ավելի քան 20 գերատեսչություններում։ Ոստիկանները Իրանի քաղաքացի ազգությամբ ադրբեջանցի տղամարդու են վնասազերծել։ Նա Մեղրիի հատվածում զենքով ու թմրանյութով ապօրինի հատել էր սահմանը։ Այս մասին է ոստիկանության տրամադրած տեսանյութը։
Հուլիսի սկզբին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ու կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների գնչական բաժնում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ Իրանի Իսլամական Հանրապետությունից ապօրինի հատելու են Հայաստանի պետական սահմանը, բերելով առանձնապես խոշոր չափի թմրամիջոց։ Ձեռնարկվեցին լայնածավալ օպերատիվ հետախուզական եւ քննչական միջոցառումներ, համագործակցելով ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների հետ եւ իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի եւ հատուկ նշանակության վարչությունների ծառայողները մեկնեցին Սյունիքի մարզ, որտեղ նրանց միացան ոստիկանության Կապանի բաժնի ծառայողները։ Մեկնեցինք Սյունիքի մարզի այն հատվածը, որտեղով ըստ տեղեկությունների պետք է անցներ այդ անձը։ Հուլիսի 10-ին երեկոյան դարանակալեցինք նշված հատվածում։ Որոշ ժամանակ անց նկատեցինք զինվորական համազգեստով զինված մի տղամարդու, որը ուսապարկով անտառով շարժվում էր դեպի Սյունիքի մարզի Սրաշեն գյուղ։ Ոստիկանները շարունակեցին հետևել կասկածյալի շարժը, նա զինված էր, քննարկվեցին վնասազերծման տարբերակներ ու քանի որ կասկածյալը շարժվում էր դեպի հայկական գյուղ, որոշում կայացվեց բռնել նրան այն պահին, երբ ձորից դուրս կգա ավտոճանապարհ։ Օպերատիվ խմբերից մեկը դարանակալեց նշված հատվածում։ Անտառից դուրս գալուն պես քրեական ոստիկանության գլխավոր վարչության հատուկ նշանակության վարչության ծառայողները վնասազերծեցին տղամարդուն եւ զինաթափեցին։ Տղամարդը պետական սահմանը ապօրինի հատելու եւ թմրամիջոց տեղափոխելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Կապանի բաժին, այդ ընթացքում դիմադրություն ցուցաբերելով ոստիկաններին։ Ճշտվեց ինքնությունը ազգությամբ ադրբեջանցի Իրանի Իսլամական Հանրապետության 24-ամյա բնակիչ։ Նրա ուսապարկից հայտնաբերվեց 4 կիլոգրամ 865 գրամ հերոին տեսակի թմրամիջոց։ Հայտնաբերված զանգվածն ու հրացան ուղարկվեցին փորձաքննության։ Զննեցինք նաեւ նրա անցած տարածքը։ Անտառում հայտնաբերեցինք նրա մյուս ուսապարկը, ինչի մեջ կային ջրոր շշեր, սննդամթերք, զինվորական մեկ այլ համազգեստ, դիմակ, գլխարկ եւ բջջային հեռախոս։ Հարուցվել է քրեական գործ Իրանի Իսլամական Հանրապետության ազգությամբ ադրբեջանցի 24-ամյա տղամարդը կալանավորված է, քննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր դեպքերի թիվը Հայաստանում այսօրվա դրությամբ կազմում է 35,254, որոնցից 24,206-ը առողջացած, 662-ը մահվան ելքով, նախորդ օրվա համեմատ 12-ով ավելի։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 10,171 հիվանդ, նախորդ օրը կատարվել է 1072 թեստ, որից 799 բացասական արդյունքով։ Այսպիսով ունեն կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված 273 նոր դեպք և 704 առողջացած։ Ընդհանուր տվյալներից առանձնացնենք Շիրակի մարզինը։ Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոցում այս պահին կորոնավիրուսով Շիրակի մարզի 55 բնակիչ է բուժվում։ Մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 28 նոր դեպք։ Մարզում տնային ինքնամեկուսացման ցուցում ունի 1007 քաղաքացի։ Նրանցից 301-ի մոտ դրական ախտորոշում կա անախտանիշ ընթացքով։ Եվս 47 հիվանդ Շիրակի մարզից բուժում է ստանում մայրաքաղաքում։ Այսօր Գյումրիում ստուգումներ են իրականացրել կառավարության ենթակա շուկայի վերահսկողության, բնապահպանության և ընդերքի, տրանսպորտի, սննդի, առողջապահության և աշխատանքի տեսչական մարմինները։ 5 տեսչական կառույցներից յուրաքանչյուրը դիտարկումներն իրականացրել է իր ոլորտի շրջանակում։ Ստուգումներ են արվել բենզա և գազալցակայաններում, հանրային տրանսպորտում, սպասարկման օբյեկտներում, Գյումրիի տեքստիլ արտադրության այն ընկերություններում, որոնցում աշխատակիցների թիվը 100-ից ավելին է։ Շուկայի վերահսկողական տեսչական մարմնի մշտադիտարկման առանցքում մի շարք տնտեսվարողներ էին։ Նախ այցելեցին բենզալցակայաններ, որոնցում անվտանգության կանոնները հիմնականում պահպանված էին, բայց փակ աղբամանները ճիշտ տեղում դրված չէին։ Գծանշումները համապատասխան հեռավորությամբ չկատարելու դիտողություններ արվեցին։ Իրազեկման թերթիկ ունեք, ջերմաչափման գրանցամատյան ունեք, դույլ ունեք։ Այո, խնդրեմ։ Այդ գծանշանակ խնդրեմ հիմա վրաս մի հատ դաշ շտկեք, էլի։ Այո, խնդրեմ։ Հա, տեսել եմ, ուրեմն պետք է ունենա գծանշան։ Շատ իրեք։ Այստեղ պետք է գծանշան։ Անպայման կամ ներկո, հա, ներկո։ Որասեն տական ենք, որտեղ բոլորը կատարել ենք։ Մետր ու կես հեռավորությունը դրամարկղից առաջ չունեի, դա վերականգնում եմ։ Առաջին այսի ժամանակ Գյումրիում մոտ
5-6 տնտեսվարողի գործունեություն է կասեցվել, այստեղ աղբամանների, գծանշումների եւ գրանցամատյանների ջերմաչափի եւ գրանցամատյանների խնդիրներ հիմնականում կային, բայց այսօրվա կրկնայցը ցույց է տալիս, որ այդ դեռ բոլոր տեղեր իհարկե չեն կանցել, բայց մի քանի տեղ տնտեսավարողի մոտ որտեղ կասեցվել էր նախկինում, այս այցի ընթացքում մենք տեսնում ենք, որ շտկված են դրանք, այդ խնդիրները վերացված են։ Հանրային սպասարկման օբյեկտներում ջերմաչափման գրանցամատյաններ կան, դիմակները աշխատակիցները կրում էին։ Սանիտարական նորմերի պահպանումը ժամանցի վայրերում պատասխանատուները հատուկ ուշադրություն են դարձնում, հատկապես երբ նման սրահներ այցելում են նաև երեխաները։ Հատակը բոլոր խաղալիքները ախտահանվում են ամեն օր եւ առավոտյան բացվում է օրվա ընթացքում 2-3 անգամ եւ փակումից առաջ։ Առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցների ուսումնասիրությունների կենտրոնում այսօր տեքստիլ արտադրության ընկերություններն էին, որոնցում աշխատակիցների թիվը գերազանցում է 100-ը։ Մեկ ամիս առաջ է աշխատանքը վերսկսել Svettex ընկերությունը։ Հունիսի սկզբին ընկերության 2 տասնյակից ավելի աշխատակիցների մոտ հայտնաբերվել էր COVID-19, ինչի պատճառով ընկերությունը ժամանակավորապես դադարեցրեց աշխատանքը։ Մոտ 120 աշխատակիցներ մեկուսացվեցին։ Մոտ 26-27 վարակագիր ունենք։ Արտադրությունը հունիսի 9-ից գտնվեց պարտադիր պարապուշտի մեջ։ Մարդիկ իրանց տներում նստած, իրանց հեռավորությունը պահել են, գտնվել են բժշկական հսկողության տակ։ 35 դեպք ենք ունեցել հունիս ամսվա սկզբին։ Կասեցվեց լրիվ հիվանդները ինքնամեկուսացում, հիվանդանոց, հետո սկսել ենք աշխատել ու փառկացու մինչև առեսօրս ոչ մի հիվանդ էլ չունենք։ Վարակի մյուս օջախը, որ հայտնաբերվեց Գյումրիի ևս մեկ արտադրական ընկերությունում, Lentex-ն էր։ Հիմա երկու ընկերություններում էլ խնդիրներն հաղթահարված են եւ աշխատում են ամբողջ ծավալով։ Բոլորը բուժվելուց հետո վերադարձել են աշխատանքի։ Արտադրամասերում պաշտպանիչ բոլոր միջոցներն ունեն, ամբողջ օրն աշխատում են դիմակներով։ Դիմակով դժվար է երկար աշխատելը, բայց հարմարվում է։ Քանի ժամ եք աշխատում։ Վախենում ենք իհարկե, բայց փորձում ենք պաշտպանվել ամեն ձևով։ Վախենալով աշխատում ենք։ Արտադրական ընկերություններում տեսչական մարմինն այս անգամ լուրջ խախտումներ չարձանագրեց, աշխատանքային պայմաններում կարևոր ֆիզիկական հեռավորությունը պահպանված էր։ Այդ ընթացքում իրանք կասեցրել էին Պարետի որոշումով արտադրությունը, կատարվել ախտահանումներ, բուժություններ, հետագայում վերացվել է, ժամկետը անցել է, մեկուսացվել են բոլոր աշխատակիցները, հիմա չունեն ըստ տնօրինության բոլոր աշխատակիցները գործի են, չունեն հիվանդ կամ մեկուսացված։ Արտադրամասերում սննդի եւ հանրային սպասարկման կետերում բենզա եւ գազալցակայաններում իրականացված մշտադիտարկման արդյունքներով այս անգամ որևէ տնտեսվարողի գործունեություն թեկուզ 1 օրով չի կասեցվելու։ Թերությունները վերացնելու հանձնարարությամբ տեսչական մարմինները սահմանափակեցին հերթական շրջայցը։ Ալեքսանդր Սարգսյան, Արթուր Մերիկյան, Հորիզոն։ Գյումրիում 3-րդ թատրոնն է բացվում, մտորումների թատրոն այսպես է կոչվում։ Գաղափարի հեղինակ Հայաստանի վաստակավոր արտիստ Գյումրիի դրամատիկական թատրոնի դերասան Հովհաննես Հովհաննիսյանն է։ Մտորումներ, նոր գաղափարների ու թատերական ավելի փոքր մասշտաբներով ներկայացումների համար է այս թատրոնը։ Այն նոր հարթակ է լինելու սկսնակ դերասանների ու ռեժիսորների համար։ Թատրոնը ստեղծագործելու է առանց տարիքային սահմանափակման հանդիսատեսի համար։ Լենինականի նախկին կոնյակի բարի ժամանակի հայտնի ժամանցի նկուղային վայրերից մեկն է եղել։ Տարածքը վերջին տասնամյակում փակ է եղել։ Այժմ դռները բաց են, բայց ոչ մեկ բաժակ կոնյակ վայելելու, այլև մարդկանց գեղագիտական քաղցը բավարարելու համար։ Այստեղ Գյումրիի 3-րդ թատրոնն է գործելու, մտորումների թատրոնը։ Ինչու մտորումների թատրոն, որովհետև թատրոնը դա հոգու մասին է, հոգու հարցադրումների մասին է։ Դերասանը ներկայացնում է մարդուն, իսկ մարդու էության մեջ եւ լաց կա եւ ծիծաղ եւ հումոր։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հովհաննես Հովհաննիսյանն այն կարծիքին է, որ դերասան հանդիսատես կապը ամենաամուր թելով կապվում է, երբ դրան նպաստում է նաեւ թատերական բեմն ու դահլիճի ջերմ մթնոլորտը։ Թատրոնը միշտ կենդանի արվեստ է, որն աշխատում է դահլիճում գտնվող հանդիսատեսի զգայարանների հետ։ Մենք դահլիճից գնում ենք դեպի մեր աշխատասենյակ, աշխատասենյակը դա
չագեշտավոր աշխատասենյակը, որովհետև այստեղ են ծնվում գաղափարները, այստեղ են ծնվում մտքերը, այստեղ են ծնվում այս սեղանի շուրջ են ծնվում մեր մտքերը, ամփոփում են վեճի, չգիտես ինչի միջոցով։ Մոտորումների թատրոնում ամեն բան դասավորված է այնպես, որ մտորելու առիթ տա։ Շարժական փայտյա փոքր բեմ, որը ռեժիսորն ինքն է որոշում, որ անկյունում ու ինչ դիրքով օգտագործի։ Ազատ մտածողության ու ստեղծագործելու լայն հնարավորությունների հարթակ է դառնալու սկսնակ դերասանների ու ռեժիսորների համար։ Բեմի փոքրությունը չի նեղում, առհասարակ հանդիսատեսի հետ աշխատել հնարավոր է յուրաքանչյուր պայմաններում, նույնիսկ եթե բեմ չլինի։ Հենց այս թատրոնը այնպիսի վայր է, որտեղ մարդիկ գալու են մտորելու համար։ Փոքր միջավայրում, փոքր տալիչում ավելի հեշտ է նոր սկսնակ դերասանի համար աշխատել, հանդիսատեսի հետ սերտ կապերի մեջ մտնել ու ավելի քո զգացողությունները փոխանցել հանդիսատեսին։ Երիտասարդ լավ ռեժիսորներ ունենք, որոնք ավարտել են փնտրտուքների մեջ, չգիտեն ինչ անեն, որտեղ աշխատեն, մենք տրամադրում ենք ազատ դաշտ, ազատ մտքի արտահայտման տեղ։ Մոտորումների թատրոնը երիտասարդ սկսնակ դերասաններով համալրվել է, նոր բեմադրություններ էլ արդեն ունեն։ Առաջին հեշտին շեշտը դրվում է հումորի քաղաքում մաքուր ու գյումրվա հումորը վերականգնելու համար։ Մենք մի ժամանակ ունենք ուրախ-գյումրի թատերախումբը, որը երկրաշարժից հետո ափսոս, որ չկացավ, գիտեք, սոցիալ-տնտեսական պայմաններից ելնելով բանդերասանները գնացին, այդ թատրոնը այլևս գոյություն չունեցավ եւ նպատակը նաեւ դա է, այդ բարի ավանդույթը վերականգնելը։ Այս բեմում հայ ժամանակակից դրամատուրգների գործերին եւս կանրադառնան։ Սա ռեժիսորի դերասանի համար սկզբունքային հարց է՝ գնահատել ու ճանաչել տալ ժամանակակից ստեղծագործողներին։ Ուրա այս հարակյոզը վերցնել։ Հարակյոզ չա, մեռնել քեզ։ Սիկ ֆայտոն է։ Ֆայտոն անցնասկը, այսպես կուկան որը բարը հարակյոզը։ Երիտասարդ դերասաններն աշխատում են նաև պատանի հանդիսատեսի թատրոնի գաղափարը զարգացնելու ուղղությամբ։ Մեկ այլ հետաքրքիր տարբերակ էլ ունեն, այն կոչվում է ստվերային ներկայացում։ Այլ բան է բեմում խաղալ բոլորովին ուրիշ, տիկնիկին խաղացնել կտորից այն կողմ։ Ամենակարևորը, որ կարողանաս տիկնիկին այնպես կենտանություն հաղորդես, որ երեխան հավատա քեզ։ Իսկ երբ որ երեխան հավատաց, այդտեղ արդեն հեքիաթը ստացված է լինում։ Մոտորումների թատրոնի հիմնադիրը այն այլընտրանք չի համարում Գյումրիի երկու թատրոններին։ Քաղաքի երրորդ թատրոնը արտակարգ դրության սահմանափակումների օրերին դերասանական փոքր կազմով է փորձեր անում։ 30 հանդիսատեսի համար նոր թատրոնը իր դռները կբացի, երբ թույլ տրվի մշակութային կենտրոններին անցնել բնականոն աշխատանքի։ Էլիզա Ֆրանգուլյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Մեր հաջորդ թողարկումներում